են բանը ներկրման հետ կապված, ասում են խոչընդոտներ եք ստեղծում, լրատվամիջոցներն են գրել, այդ գործարարն է ահազանգ է, կարող եք մեկնաբանել։ Գիտեք, ես բազմից ասել եմ, պետք է հարցերը ճիշտ ուղղել ասած ոչ։ Ես ես չեմ հասկանում, ինչքան կարելի է մի հարց տալ եւ պատասխանը ստանալ ինքը։ Դուլը չէ՞ տալի։ Չէ։ Չէ, դες։ Քիդ հարցը չտվե, պան Պողոսյան, խնդրում եմ մեկնաբանեք։ Ներություն։ Լրատվամիջոցները գրում են նաև գործարարը, հա, նշում է, որ բանանի ներկրման խոչընդոտներ եք առաջացնում, ինչ կարող եք ասել։ Առավոտ է, եմ Նելի Բաբայան։ Նելի ջան, ուրեմն ես նորից եմ բացատրում եւ ասում, պետք է ճիշտ հարցերը չշտապեք։ Ձեր անունը շշապում, հասյատերում ուղեմ, ասեք, բանանին։ Քեթրին Ռուփ, Քիմիշելո եւ Էլի Բարնակյան։ Չէ, դուք մեն ձեր անունն է նշվել։ Խոլը նշված։ Դուք երկում եք, որ ոչ մի խոչընդոտ չեք առաջացնում։ Ես բանի հետ կապ ունեմ, ավելի։ Քեթրին Ռուփի հետ կապ չունեք։ Բացարձակ։ Եղաշնա։ Ժամանակին ստեղծել եմ, տեսնում եք ինչ հաջողակ է։ 20 տարի առաջ ստեղծել եմ, ու չի հիմա խոսում են դրանից։